Նրանց թիվը ամենօր ավելանալու է։ Գիտությունների ազգային ակադեմիա, ԵՊՀ, բազմաթիվ մտավորականներ։ Հիմա ես ուզում եմ ուղղել հարց վարչապետի աթոռը բռնազավթացին. Որն է ձեր համար հանրային պահանջը, եթե այսօր լկտիաբար նրա խմբակցության պատգամավորներից մեկը ասում է, կաթողիկոսները ժողովուրդ չեն, այսինքն ինչն է ժողովուրդը, այն որ երեք բերել էիք հրապարակ, որ Ջաբրայիլն ու քարվաճառը իրարից չեր տարբերում, հա, որ ասում էր, ես կրվել եմ քարվաճառի մայրաքաղաք Ջաբրայիլում, վայ կներ եք Ջաբրայիլի քարվաճառում, հա, իրանք են ձեր համար ժողովուրդ, թե ժողովուրդը ձեր ֆեյքա նախրապաններն է, որ ամեն մեկի վրա հարյուրավոր ֆեյքեր եք դրել։ Տիկին Զահրաբյան, կարծես նման նախադեպ չկա, որ վարչապետի կամ նախագահի հրաժարականը պահանջեն հոգևոր առաջնորդները, ինչով կարծում եք, ինչով է սա պայմանավորված։ Սա պայմանավորված է հոգևոր առաջնորդների մտահոգությամբ, որ Նիկոլ Փաշինյանը իր համառությամբ, Նիկոլ Փաշինյանը իր հարասիրությամբ մնալով, ցանկանալով մնալ պատմության մեջ, Սադամ Հուսեյնի հետ միասին երկրորդ գործիչը, ով խայտառակ կապիտուլացիայից հետո այդուհանդերձ ամեն գնով փորձում է պաշտպանել իր աթոռը, դա պայմանավորված է նրանով, որ մեր հոգևոր առաջնորդները շատ լավ հասկանում են իր մարդկային տեսակը, շատ լավ հասկանում են այն լրջագույն մարտահրավերները, ինչի առաջ այսօր կանգնած է Արցախը և Հայաստանը, շատ լավ հասկանում են, որ Նիկոլ Փաշինյանի ամեն օրը Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնին, դա ամեն օր մեզ հեռացնում է մեր պետականությունից, այսօր այլևս վտանգված է Հայաստանի լինել չլինելը, հասկանալով այդ, որ մենք կանգնած ենք իսկապես կարևորագույն վճռորոշ ճակատագրական որոշում կայացնելու շեմին, նման մտահոգությամբ հանդես է եկել, այո, դա աննախադեպ է, բայց աննախադեպ է նաև Նիկոլ Փաշինյանի ցինիզմը, աննախադեպ է նաև ամեն գնով աթոռին այսպես կարչելու Նիկոլ Փաշինյանի ինձ համար անհասկանալի հոգեվիճակը, տեսեք թե ինչ է կատարվում, հիմա մենք կմոտենանք Բաղրամյան այնուհետև Դեմիրճյան մուտքին, ինչպես կարելի է մարդ, ով ժողովրդի օվացիաների, ժողովրդի էմոցիաների, ժողովրդի սիրո վրա, ես պիտի ընդունեմ, որ այո, դա եկավ իշխանության, այսօր այդպես մի քանի հարյուր ոստիկաններով իրեն անջրպետ պատ դնի իր և ժողովրդի միջև։ Ես անկեղծ ասած իր մարդկային ողբերգությունը հասկանում եմ, ես հասկանում եմ, որ մարդկայնորեն դժվար է իր համար ընդունել, որ ինքը, ով վստահաբար ամեն շանսը և հնարավորությունը ուներ պատմության մեջ մնալու, որպես իսկապես, ինչպես ինքը և իր համակիրները բնորոշում էին, հա, ժողովրդական առաջնորդ, այսօր հեռանում է որպես դավաճան։ Ես հասկանում եմ, որ դա ծանր է, դա արձանագրելը, բայց դա փաստ է, որից Նիկոլ Փաշինյանը ինչ էլ անի, չի կարողանալու այլևս խուսանավեր, դա այլևս պատմական փաստ է, և ինչքան ինքը համարի, այնքան ժամանակը աշխատելու է իր և իր այն փոքր մնացած թիմի դեմ։ Իշխանությունը և իշխանամետները պնդում են, որ հեղափոխության օրերին 100 հազարավոր մարդիկ էին հրապարակում, և այսօր, երբ տեսնում ենք տասնյակ հազարներ են, ըստ այդմ Նիկոլ Փաշինյանը չի տեսնում հանրային պահանջ, եւ դրա համար չի Նիկոլ Փաշինյանը, եթե ես ձեզ ասում եմ ճանաչելով Նիկոլ Փաշինյանը, եթե այստեղ 3 միլիոն մարդ լինի, միևնույն է, Նիկոլ Փաշինյանը իր կանքով հրաժարական չի տալու։ Ես այդ հարցին բազմաթիվ անգամներ պատասխանել եմ, մենք պիտի հասկանանք, որ երկիրը գտնվում է կորոնավիրուսի ծանր ճգնաժամի մեջ, իրենց ապաշնորության պատճառով Հայաստանը կորոնավիրուսի տեմպերով այսօր աշխարհում առաջատար է, մարդիկ հասկանում են, որ այստեղ նաև վտանգվելու իրենց առողջությունը, մենք ունենք հազարավոր ընտանիքներ, ովքեր սկում են իրենց որդիների մահը, հազարավոր ընտանիքներ, ովքեր չեն կարողանում գտնել իրենց որդիների դին։ Գիտեք, երբ որ ինձ զանգահարեց մայրերից մեկը և ասեց, լավ լուր ունեմ հայտնելու, ինձ մի պահ թվաց, թե ինքը գտել է որդուն, ասեց, ես գտա որդուս դիակը։ Հասկանում եք, երբ որ ծնողը ուրախանում է, որ գտել է իր որդու դիակը, նա, որովհետև հազարավոր ծնողներ դա էլ չեն կարողանում գտնել։ Երեկ ես կապնվեցի Ստեփանակերտում գտնվող, որտեղ անթատ կապի մեջ եմ զինվորների ծնողների հետ, մարդիկ արդեն հուսահատված են, ասում են, հանդիպել են Կարայիկ Հարությունյանին, Հադրութի անտառներում արդեն ձյունը դրած է, մարդիկ
չեն կարողանում, մարդիկ չեն կարողանում այլևս հասկանալ, թե ինչ է լինելու, ինչ է լինելու այդ մարդիկ ոչ, չգիտեմ, ինչպես իրենք են մեկնաբանում, ոչ իշխանապողություն, ոչ ինչ որ իշխանության կռիվ են տալի, ոչ աթորակռիվ են տալի, բայց այդ մարդիկ ասում են, եթե կա հնարավորություն, որ այս մարդը հեռանա եւ մենք ունենանք adekvat բանակցող, որի հետ հաշվի է նստում միջազգային հանրությունը, որ կարողանանք այս խնդիրները լուծենք, այս մարդը պիտի հեռանա։ Ցավոք սրտի ես կրկնում եմ, Նիկոլ Փաշինյանի որևէ խոսք չի պիտի հիմք ընդունել, որտեղ այստեղ անգամ եթե 3 միլիոն մարդ հավաքվի, ինքը իր կամքով հրաժարական չի տալու, բայց դա չի նշանակում, որ մենք պիտի դադարեցնենք հանրային ճնշումը, ամեն օր լինելու է հանրային ճնշում, ամեն օր Նիկոլ Փաշինյանը պիտի տեսնի եւ պիտի հասկանա, որ ինքը այլևս Հայաստանի Հանրապետությունում օտար է, ինքը այլևս չունի իշխանություն։ Այդ դեպքում ինչպես է պատկերացնում Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, եթե հանրային պահանջին այսպես ասած չի ենթարկվի։ Ես կարծում եմ իր շրջապատ տում ի վերջո կգտնվեն խոհեմ մարդիկ, որոնցից որոշներին ես ճանաչում եմ, որոնք եւս զարհուրած են Նիկոլ Փաշինյանի համառությունից, որոնք եւս հասկանում են, որ այսպես համառելով Նիկոլ Փաշինյանը ամեն օր կորցնում է իր համար հումանիտար մարդասիրական միջանցքի հնարավորությունը։ Այո, ամեն օր ինքը կորցնում է իր համար հումանիտար մարդասիրական միջանցքի հնարավորությունը։ Ես չգիտեմ ինքը ինչ է մտածում, ինքը մտածում է իր գավառական մանիպուլյացիաներով էլի մոլորեցնել մարդկանց, մտածում է ինչ որ մի մանիպուլյացիաներով ժամանակ ձգել եւ գնալ արտահերթ ընտրությունների եւ երի կարողանա իր մշտական սորոսական մանիպուլյացիաները գործիքներով թալանը նախկինները վնգստացողները վերելու եմ այդ իր մշտական մանիպուլյացիանով կներեք այդ բարի համար, հա, այդ աուտո տրեյնինգով, այդ մեդիտացիոն գործիքներով, որոնք հստակ մշակված սորոսական գործիքներ են, որոնք օգտագործվել եւ օգտագործվում են բոլոր գունավոր հեղափոխությունների ժամանակ։ Ինքը մտածում է, որ այս անգամ եւս կարողանալու է գործադրելով իր գավառական մանիպուլյացիաները շահել ժողովրդի ինչ որ հատվածի վստահության քվեն, բայց ինքը չի հասկանում, որ սա այն դեպքը չէ։ Ինքը մեղադրվում է հայրենիք հանձնելու մեջ։ Այստեղ չի կարող լինել որևէ գիծ, որից անդին հնարավոր է իր հետ որևէ համագործակցություն, եւ բոլոր նրանք, ովքեր հիմա ասում են, որ մենք սատարում ենք հող հանձնողին, իրենք բոլորը Նիկոլ Փաշինյանի հետ կիսում են Արցախը հանձնելու, իր հետ կիսում են 5000 զոհերի, իր հետ կիսում են 5000 զոհերի եւ իր հետ կիսում են ուրեմն ռազմագերիների եւ անհայտ կորածների ուրեմն ողբերգությունը եւ պատասխանատվությունը։